Ավտոյի մէջից մի ձայն լսանք, մի հատ կին գոռում ա՝ «Помогите, օգնեցեք»։ Պես մի 10 մետր էր մնացել, որ հասնենք, ես հասկացա, որ այս տղամարդը մահացել է։ Ես էլ չէի ուզում գնայի, կանգնեցի, ներսումս մի ձայն եղավ, ասեց՝ «Գնա մոտիկացի»։ Ես եկա մոտիկացա, այդ պահին մի ձայն եկավ ներսումս, ասեց՝ «Ձեռքը դիր վերն աղոթի»։ Ձեռքս դրեցի իրա վրա, ժողովուրդ ջան, ու ասեցի, չեմ երկարացրի իմ աղոթքը կամ ոչ մի բան, մի կարճ բառ եմ ասացել եմ՝ «Հիսուսի անունով թող քո շունչը վերադառնա քո մեջ»։ Ես իմ աղոթքս չվերջացրած, այս տղան մի հատ խորը սենց իրան թափ տվեց։ Խորը իրան թափ տվեց ու ժողովուրդ, այ Աստված վկա, Աստծո առաջ եմ ասում, իր գույնը միանգամից դառավ իմ մարմնի գույն։ Այսպես բացվավ։ Նոր ասեց, ինքը կարա ամեն բան անի։ Ես ասում էի, չէ, չէ, ինքը ասում է, ես կարամ ամենին։ Լսեք Տիրոջ ձայնը։